Հայլու սարգելի հեռուստատողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր առավոտը սկսել են բաց սենյակի հետ, իհարկե Fortuna TV Լոռու մարզայինի հետ։ Չէ, խառնեցի այսպես բառերն իրար, բայց այնուամենայնիվ դե առավոտ է, մենք էլ սոված եկել ենք այստեղ, որպեսզի ձեզ համար այնպես անենք, որ ձեր օրը մի քիչ տարբերվի մնացածից, իսկ տաղավարում այսօր աշխատելու են ձեզ համար իհարկե Սիրով, դա ես իմ կողմից եմ ասում, Թաթուլը եւ Անահիտը։ Սիրով Վայլույս, Վայլույս ու բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր որոշել են ուսաբացը սկսել բաց սենյակի հետ միասին եւ բաց սենյակի դռներից ներս հրավիրվելով։ Ձեզ մաղթում ենք Վայլույսաբաց, մաղթում, որ այսօր լինի ձեր կյանքում ամենահաջող եւ ամենադրական օրերից մեկը եւ շաբաթն էլ իհարկե անցնի թեթեւ, հանգիստ եւ ուրախ։ Այսօր 2016 թվականի հունվար ամսվա 27-րդ օրն է։ 27-րդ, ինչպես կասեմ, տապես հունվարն էլ դուրս եկանք եւ գնանք առաջ եւ տեսնենք, թե այս մեր զարգացվածության էլեկտրոնիկայի դարում, երբ որ ամեն ինչ պետք չէ հիշել, միանգամից այն ամենը, ինչը որ քեզ պետք է կհիշի, կհիշացնի, բայց Աստված մի արած է քո այդ բաստողումը։ Այո, բաստողումը չլինի, եւ ինչ պետք է անել հատկապես դրա ժամանակ, եթե գրականության դասերի ժամանակ, այո, ես միանգամից հիշում եմ գրականության դասերի ժամանակ, երբ որ մենք պետք է ինչ որ անգիրներ անգիրանեինք, անգիրներ անգիրանեինք, ինչպես կարելի անել, որպեսզի մենք հիշենք։ Կա այսպիսի մի երևույթ, որը արդեն ուսումնասիրված է, գիտնականները առաջարկում են 4 մեթոդներ, որոնցով կարելի այնպես անել, որ այդ ձեր իմացածը ընկալվի եւ մնա ձեր մտքում, եւ դուք ճիշտ հիշեք, ամենակարևորը ճիշտ հիշեք, չէ՞, կան մարդիկ, ովքեր ճիշտ չեն հիշում, բայց մտնում են որ հատկա այս սենսը ինչ հիշողություն ունեմ, գիտես։ Իսկ այո, իսկ իսկապես կան մեթոդներ, որոնք կօգնեն, որ ավելի լավ զարգացած մնա, հա, այսպես կարող ենք ասել, նաև ձեր հիշողությունը, եւ երբեք դուք չմտածեք, որ արդեն կարծես թե սկսել է իմ հիշողությունը ինձ դավաճանել, ինչու եմ այս նորանում, դավաճանել պետք չէ, իսկ այն դեղել է այսպիսի մի դեպք, այ օրինակ սովորել ես ինչ-որ մի բանաստեղծություն, ու դու գիտես, որ լավ գիտես, որովհետեւ իրոք շատ տանը լավ է ասել ես, առավոտյան մինչև գրատախտակին մոտ հասնելը լավ է ասել ես, բայց ասում ես այնտեղ ու Չեմ հիշում, եղել է։ Այնտեղից Սիրանուշը հուշում է քեզ, ասում է գարուն, ու դու սկսում ես գարունները դու մանկուկասան, այդպես սկսում ես երկել։ Դա կախված է նրանից, հարգելի հերոստատիտողներ, որ դուք ձեր միտքը ձեզանից առաջ ընկել։ Դուք հիշում եք այդ ամենի, չէ՞, այդ ամենի չկա, բայց պետք է մի հատ խթանիչ, որը ձեզ կստիպի արտասանել։ Ըստ քո հուշարար։ Հուշարար։ Իսկ եթե չկա հուշարար, կամ չեք էլ ուզում որպեսի հուշեն, որպեսի ձեր գնահատականի վրա դարձածի, ինչ պետք է անել։ Պարզապես պետք է անգիրը սովորելու ժամանակ այդ բարերը, նախադասությունները, որոնք դուք կարտասանում եք, պետք է վիզուալացնել։ Այ եթե խոսում ենք իմ տեսախցիկ, իմ տեսախցիկ, ինչ լավն ես դու տեսախցիկ, պետք է այնպես անել, որ տեսախցիկի հետ կապ լինի։ Սենյակում շրջեք եւ ինչ որ մի բան նմանացրեք տեսախցիկին, երբ որ նայեք դրան, միանգամից կհիշեք, ահա, տեսախցիկը, եւ կգնաք տեսախցիկին։ Այսինքն իսկ զբանե կա հատված, որը սկսում եք մոռանալ, փորձեք համատական տանել մեկ այլ գործոնի հետ եւ արդեն կհիշեք։ Ճիշտ է։ Եթե իմ գործընկերուհին արդեն ճիշտ ընկալեց այս ամեն ինչին, ասում եմ դուք արդեն շատ շուտ բանից արդեն ընկալեց։ Ինչպես չէ որ հանգստացի լավ հաջորդ կետը ես կադրը փոխիր, ես մինչև իմ քրտինքը սրբեմ։ Հայերի բարեկամները, անուններ հիշելու եւ դեմքեր հիշելու հետ կապված կարծում շատ-շատերը խնդիրներ են ունենում, երբ տեսնում են փողոցում ինչ որ մեկին, բարևում են, ինչպես ես ու դժվարությամբ են հիշում, թե այս մարդը ով է, քեզ հետ դիմում է նման դեպք Թաթուլ։ Այո, իհարկե։ Չթողեցի հանգստանաս։ Հանգստացել է, պարզապես ուզում եմ մտաբերել հենց այդպիսի մի դեպք, որը շատ վերջերս տեղի ունեցավ։ Իսկ եղել է, երբ քեզ հարցնան, գան փողոց մոտենան ու ասեն, ասենք, Արտակ ջան, ինչպես ես, Արտակ ջան, ինչպես ես, ու դու փորձես համոզել, որ դու Արտակը չես։ Չի եղել Արտակ ջան, ինչպես ես, բայց շատ են խառնում ինձ իմ եղբոր հետ, ու միշտ ասում են իր անունով, ես դե հասկանում եմ, որ իրենք սխալվել են, բայց ոչինչ, այնուամենայնիվ հասնում են ինչ-ի այնտեղ, ինչու՞ նրանք ինչ որ խնդրանք են հարցնում ինձ նրա մասնագիտությամբ, եւ ես ասում եմ, որ նա չեմ, եւ նրանք են փոշմանում դրա համար, որ ինչու խառնեցինք։ Անցանոթ դեմքը հիշելու համար, հարգելի բարեկամներ, անհրաժեշտ է ծանոթանալու ժամանակ դրա վրա ինչ-որ տհաճ բան փնտրել, մեծքիդ, տհաճ ամենակարևորը, սպիկ կամ ինչ-որ մի բան, որը ձեզ առաջին անգամ դուք նկատեցիք եւ աչքերսան, դա արդեն կլինի ձեր գախնաբանը, գախնաբարը հաջորդ անգամ նրան տեսնելու պարագայում։ Օրինակ, եթե դուք փորձեք Թաթուլին հիշել մի անգամից, գիտեմ ինչու մտածացի, որ այս խալով պետք է հիշեք եւ այդպես կհիշեք, այսինքն գտեք այո որևէ կետ, որ նստ ձեզ դա նրա համար է։ Դա հաճ երևույթ է, երևին պիտի խալնել, հա, լավ, լավ, անահիտ,
Ես չեմ ուզում, որպիսի դուք իմ գործընկերուհուն, դե ինձ թվում է արդեն դուք ամեն ինչ գրահեցիք, ինչպես կարելի է նրան հիշել, եթե տեսնեք փողոցում, բայց այո. Բայց կարծում եմ, որ կադրում աշխատող մարդկանց դա չէր վերաբերվում, Թաթուլ ջան, ուզած, չուզած հիշում են։ Այո, այո, քանի հովա դու քեզ գովա, իսկ մենք շարժվենք առաջ և ես էլ հիմա կներկասնեմ, եթե օրինակ բանաստեղծություն եք կամ շուտ ասելուկներ ենք սովորում, ինչպես կարելի այնպես անել, որպեսզի դրանք այլ ավելի շուտ սովորենք։ Լինում են դեպքեր, որ չեն կարողանում, իսկ եթե ձեր բանաստեղծությունը կամ այդ շուտ ասելուկը սկսվում է օրինակ սառնամանիք ու արևոտ հրաշալի օրեր, եւ դուք այդ սկիզբը խառն է, չէ՞, համ սառնամանիք է, համ արևոտ ու գեղեցիկ օր է սկսվում, այսպես ինչպես համադրել այդ ամեն ինչը, պարզապես դուրս եկեք, մոտեցեք ձեր պատուհանին ավելի շուտ, նայեք բնությանը, եւ եթե համապատասխանում է դրան, դուք անպայման կհիշեք դա, որովհետև դուք տեսակ ֆիքսեցիք ձեր տեսողական այսպես ապարատ այդ ամեն ինչը ֆիքսեց եւ դուք հիմա կհիշեք այդ ամեն ինչը։ Իսկ եթե չի համընկնում դրան, արևոտ օր է, այսպես ինչ որ ամառային օր է, նորից դուք կհիշեք, որովհետև դուք դա կարդացել եք արևոտ օրը։ Դուք կարդացել եք արևոտ օրը եւ դա պետք է ուղիղ հակառակը շրջեք եւ տեսնեք, որ արդեն կհիշեք նորից։ Հարգելի բարեկամներ, ամենադժվար գաղտնիք ասած չեմ լինի, եթե ասեմ, որ իսկապես թվերը հիշելու կարողությունն է, դա կարող է լինել հեռախոսի համարներ, դա կարող է լինել հասցե, այսինքն թվեր մասնավորապես ոչ հիշվող թվեր։ Օրինակ, եթե պետք է հիշեք 11-ը, փորձեք այն համատական տանել այբուբենի հետ, քանի որ տարերն ավելի լավ է հիշվում, քան թվերը։ Որպես 1-1 այս պարագայում արդեն ԱԱ եւ դուք կարող եք հիշել, օրինակ, հենց 11-ը ԱԱ-երի հաջորդականությամբ։ Եվ այսպես այբուբենի առաջին տարեկի արևով կրկնություն, որ պես կարող եք հիշել նաև 24-ը եւ այդպես շառնակ, այսինքն ճիշտ ուղղությամ վերցնելով թիվը եւ տարը, քանի որ տարերն իսկապես ավելի հեշտությամբ կարելի է հիշել, քան թվերը։ Այս դեպքում պետք է ուղղակի իմանալ այբուբենը, որ տարերի հաջորդականությունը չխառնել։ Իսկ եթե չեք հիշում երկի բառեր, ինչ որ քանի որ առաջիկայում հիմա երկի երաշխությունը լինելու, ասեմ, որ մենք հայերը շատ ունիկալ ազգ ենք այդ երկի հետ կապված, որովհետեւ միայն ինձ թվում է հայերն են, որ իմանում են երկու բառ այդ երկից, կապ չունի արտասահմանյան երաշխությունը, չգիտեմ, որ ժանրի է պատկանում, պարզապես երկու բառ, որը մի քիչ թե շատ իրենց մոտ ստացվում են, նրանք այդ երկու բառով ամբողջ երկը կարողանում են երկել, միայն երկու բառով, չէ՞, կա, չէ՞, այդպես է։ Եվ անպայման այդ երկու բառը կրկներքի առաջին երկու տողն է։ Այո, երկու տող մեկը։ Այո, կրկնուն երկի շատ այդպես։ Հավիվի հանդան։ Երաշտություն մեր եթերում հուսամ ոչ այս երկ։ Նացեք։ Մենք բարի լուսաբաց ենք մաղթում բոլոր նրանց, ովքեր գտնվում են մեր ընկերակցությամբ YouTube-ի մեր տիրույթում Fortuna 1 TV եւ online հարթակում www.fortunatv.am մեր պաշտոնական կայք edge-ում կամ բոլոր մեր հաղորդումները եւ online տարբերակով եւս կարող եք հետեւել դրանց հենց ճիշտ պահին, այն պահին, երբ որ այն եթեր է հեռարձակվում։ Եվ սիրով ողջունում ենք նաեւ բոլոր նրանց, ովքեր մեզ առաջին անգամ են դիտում, Սաբաթ Սենյակ հաղորդումն է բարեկամ։ Բայց այսօր մարտի 8-ը չէ, չէ՞։ Չէ։ Ոչ էլ ապրիլի 7-ը։ Չէ։ Հունվարի 27-ն է։ Իսկ ինձ թվում է, այսպես նայում եմ մեր այսօրվա այս երկրորդ մասի, այսպես մեր նյութը, թե ինչի մասին ենք հիմնականում խոսելու, դա պարզապես ոնց որ ապրիլի 7 կամ մարտի 8-ին հիշեցնի, որովհետև կանաց փառաբանման ցերեկով ոնց որ լինի։ Լուսաբաց, արաբոտ։ Հատիկ մի բողոքի, կանաց միշտ պետք է փառաբանել։ Թող ինձ աստվածների, հարգելի բարեկամներ, բայց մենք շարժվենք առաջ եւ տեսնենք ինչ ենք ներկայացնելու։ Հետից։ Հարգելի բարեկամներ, խոսելու ենք այն մասին, որ իսկապես կանայք ինչ ասես, որ չգիտեն։ Ո՞վ է ասում, որ կին դյուտարար չի լինում։ Թաթուլ ջան, խնդրում եմ ռեժիսոր Թաթուլին հեռացնել տեղավարից, որովհետեւ պետք չէ այդ այս աչքերով նայի այս նյութին։ Դոնայի ես ինչ ժպիտով, բավականությամբ եմ նայում այդ ամենը։ Այդ կներես Թաթուլ ջան։ Թողին ձեր ներքը կյանքը պատկերացնել առանց կանաց, առանց այդ գեղեցիկ սերի ներկայացուցիչների։ Մամասիության նամակ ես գրում եմ դիտ մեջ։ Ինչպես կարելի է։ Չէ, չի կարելի։ Հայերի բարեկամներ, կին գյուտարարների մասին ենք խոսելու եւ խոսելու ենք այն մասին, թե որ գյուտերն են ի հայտը բերել հենց կանայք մազերը հարթեցնելու սարքը ստեղծել է Սարա Ուայքերը։ Ուայքերը։ Դե իհարկե, դրանք նրանք այնպիսի բաներ են ստեղծել, որոնք օգտագործում են հիմնականում հենց իրենք, այլ ոչ։ Ինչ վատ է, ոչ հատուկ։ Իսկ ռադիոյում եւ պոլոնիում քիմիական տարելն են հայտնաբերել է Մարի Կյուրին իր ամուսնու հետ։ Դե գիտենք, արդեն համուսինն է վրա գցել, պարզապես նրա անունն են գրել, որպեսզի չնեղանա։ Երևին ծննդյան նվեր, որպես այդպեսին։ Շնորհակալ ենք առաջ։ Սեփականատերը ամուսինն է։
մետ գյուտի։ Լավան է։ Լավան։ Ամերիկացի գիտնական Գրեյս Հոփերը մասնակցել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում առաջին համակարգչի ստեղծմանը, իսկ 1950-ական թվականներին ստեղծվել է աշխարհում առաջին կոմպյուտատորը։ Հարգելի բարեկամներ, ինչի մասին ասես, որ կանայք չեն մտածում Թաթուլ։ Միայն թե ասում ես, այնպեսի սարքեր են ստեղծում, որ իրենք իրենք։ Այո, ես միշտ գոհ եմ նրան, որ կանայք կարող են մտածել ամեն ինչի մասին եւ ամենատարբեր բազմաբնույթ ուղություններով, որովհետեւ նրանց երևակայությունը անսպառ է։ Այո։ Եվ իսկ Օլիվ Դենիսի գյուտը, հարգելի հեռուստադիտողներ, 20-րդ դարում դարձավ հեղաշրջում երկաթուղային տրանսպորտով տեղափոխման համար, որովհետև նրա առաջիններով ստեղծեց առաջին բացվող դարակները, անվճար սպիտակեղեն և օճառի տրամադրումը և օդափոխման համակարգը։ Ու էլի բան են ստեղծել նրանք։ Այո, իհարկե, անպայման։ Անպայման։ Մսից պահածոներ պատրաստելու գյուտն էլ ստեղծել է Նադեժդա Կոժինան։ Իսկ ամերիկացի Ժոզեֆինա Կոկրելն էլ 1886 թվականին, ինձ թվում է, նա եղել է ամենաշատ աման լվացողը, մտածել է այնպիսի մի բան ստեղծի, որ էլ ինքը աման չլվա, և ստեղծել է աման լվանալու առաջին մեքենան։ Մեխանիկական մեքենան։ Այո, իհարկե, մեխանիկական մեքենան։ Դե կարող են, եթե պետք է նորից ձերքի լիներ, այնա ձերքով կլվանար, պարզապես պետք է այնպես լիներ, որպեսզի նա լվանար առանց իրենց օգնության, գոնե քիչ շատ։ Ճիշտ ասաս։ Կանեք շարունակում են գյուտեր ներկայացնել։ Այո, հենց նոր դու գյուտ արեցիր մեխանիկական այդ երևույթի վրա, ես ուղակի ցնցված եմ եւ չեմ կարողանում իմ մտքերս արտահայտեմ, ինչպիսի գյուտեր կարող են։ Գուցե վարսեր դիտելուց հետո կարողանաս մտքերով փոխել։ Մենք մի օր բացենյակի տաղավարից մի այնպիսի գյուտ կանենք, որ բացենյակը իր տաղավարով կմտնի Նոբելյան մրցանակակիրների կամ Գինեսի ռեկորդ։ Եթե նման բան լինի, հավատա, որ բացենյակի իգական սեռի ներկայացուցիչների կողմից մնացեք մեզ հետ։ Հա, բավոնց։ Հայգելի հեռուստադիտողներ, ճիշտ է, մենք ընթացքում վիճում ենք, որովհետև սա կարծես թե մշտապես վիճելի թեմա է, իսկապես կանայք ամեն ինչ կարող են նախաձեռնել։ Վիճելի չէ, ես հանձնվում եմ, դու հանձնվում ես։ Այո, անպայման։ Ես, բայց արդարացի ես հանձնվում, ի՞նչ չէ։ Խնդիր չկա, ես ամեն ձև ընդունում եմ իմ, ես հանձնված եմ, այո, հանձնված եմ, ես պարզապես մտածում եմ իշա հեռուստադիտողին, չեմ ուզում նրա ցակաժները ցավեցնենք։ Շարժվենք առաջ և նորից վերադառնում ենք մեր կին գյուտարարներին, ովքեր իրոք հետք են թողել համաշխարհային պատմության վրա իրենց գյուտերով, որոնք նրանք ստեղծել են այնպիսի բաներ, որոնք մինչև հիմա արդիական են և մենք օգտագործում ենք։ Եվ տեսնենք ինչ է հաջորդը։ Ուզում ես ես ասեմ։ Այո։ Լավ, կասեմ։ Բետի Նեսմիթ Գրեմին է պատկանում հեղուկ թղթի գյուտը, հարգելի հեռուստադիտողներ, այն արագ չորանում է թղթի վրա և օգնում քողարկել սխալները։ Իսկ 1892 թվականին Սինտիա Վեստևիրի կողմից ստեղծվեց առաջին այսպես ժամանակակից ցյուն մակրող տեխնիկայի մոդելը, տիպը, որը մինչև հիմա էլ արդեն կատարելագործվել է եւ մենք օգտագործում ենք։ Հատկապես ինձ թվում է դուք կնկատած կլինեք, դա այս սպիտակի ոլորաններից վերև մինչև ապարան տանող այս ճանապարհում մակրող ձենասարք մեքենաների վրա այն ֆրիկա, որ այսպես այդ դրանց վրա դրանց մասին է խոսքը։ Ինձ ուշքի գալ է պետք այս հատվածում, Նաթուլ, շատ լավ բացատրեցի այդ։ Ուշքի արի, որովհետև հաջորդ այնպիսի մի բան ես, որ մենք ինստում եմ երբեք չենք էլ օգտագործում, միայն դուք կարող եք այդպիսի բան, թիթիզ բաներ օգտագործել։ Այո։ Հիմա այսքանից հետո ես մտածում եմ, ասեմ, թե չասեմ։ Դե թիթիզություններ եք օգտագործում դուք։ Հարգելի հեռուստատեսողներ, 1889 թվականին Հերմանի Կադոլը ստեղծեց կրծքալը։ Ասում եմ, թե թիթիզություններ։ Իսկ զրահաբաճկոնի գյուտարարն էլ Ստեֆեն Կովելն էր, ով հայտնագործել էր սինթետիկ նյութը, ինչը 5 անգամ ամուր էր պողպատից, որն էլ հիմա օգտագործում է այդ, ինչպես ասում են, բրոնի ժիլետ, այսպես կոչված բանը, որը մենք հագնում ենք հիմնականում բանակում կամ մարտական գործողություններ կատարելիս։ Ախր ինչ պետք է անեիք, եթե չլինեին կանայք, անգամ ավտոմեքենայի խլացուցիչն եքին ստեղծել, Թաթուլ ջան, հիմա մեր բոլոր վարորդներն են։ Երևի նրանք զզված են եղել այդ ձայնից, ձայնից մտածեն ինչպես կարելի է փափկացնել այդպես է։ Տղամարդկան ձայնից։ Ոչ, մեքենաների։ Ոչ, ավտոմեքենաների։ Դիտես, որ ճիշտ հակառակն է հիմնականում լինում, հիմնականում տղաներն են այդպես ցանկանում խլացնել կանանց ձայնը, որպեսզի կարողանան մի փոքր քնեն կամ հանգստանան
Ավտոմեքենաների խլացուցիչը եւս կին է ստեղծել հարգերի վարորդ հեռուստատի տողներ։ Էլ Դոլորես Ջոնսը 1917 թվականին մտածեցենտ այդ ամենի մասին։ Մարինա Դոնովան էլ, հարգելի բարեկամներ, 1917 թվականին ստեղծեց մանկական տակդիրների անջրաթափանցիկ այդ շերտը, որը հիմա մենք բոլորս գիտենք, որ օգտագործում են եւ օգնում են նրանց երեխաներին խնամելու տակդիրները փոխելու համար։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, կանայք մշտապես կարող են մտածել բոլոր հարցերի մասին եւ մտածել, թե ինչպես կարելի է կյանք ավելի հեշտ, դյուրին, հետաքրքիր ու թեկուս թիթից դարձնել։ Թաթուլ ջան, մնացեք մեզ հետ, հարգելի բարեկամներ, տեսանյութ այս պահին, թե խոսքը տրամադրում ենք Անիին, ռեժիսոր տեսանյութ, շնորհակալություն ռեժիսորին հուշման համար, նա շատ լավ հուշարար է, իսկ մենք շնորհակում ենք աշխատել, եթե մնացեք մեզ հետ տեսանյութ։ Աստված էլ բեթայի։ Նա շատ վատ հուշարար է։ Անի, դու եթերում ես, հուսամ թրենդ 1։ Աստված էլ բեթարից ազատի, հարգելի բարեկամներ։ Ողջույն։ Ամերիկյան կինոակադեմիայի կողմից սահմանված թերևս ամենահեղինակավոր Օսկարի մրցանակաբաշխության առաջին մրցանակաբաշխությունը տեղի է ունեցել 1929 թվականին, մայիսի 16-ին Լոս Անջելեսի Հոլիվուդյան Ռուզվելթ Հոթելում։ Այն ժամանակ մրցանակը բոլորովին էլ չէր կրում Օսկար անվանումը, այլ պարզապես շնորհավորական արձագանքներ։ Առաջին մրցանակաբաշխությունը տևել է ընդամենը 15 րոպե, նրան մասնակցել են 250 հյուր և տոմսի արժեքն է եղել $5։ Ներկայումս Օսկար մրցանակաբաշխության ժամանակ Օսկար է հանձնվում 24 անվանակարգերում, դրանցից թերևս ամենահեղինակավորը և լավագույնը լավագույն ֆիլմ անվանակարգն է։ Իսկ ինչու Օսկար, այլ ոչ թե Ջոն, Պատրիկ կամ մեկ այլ անվանում։ Մեզ բոլորիս էլ իհարկե հետաքրքրում է, թե ինչու է հարցանիկը կոչվում հենց Օսկար, ով է եղել այդ Օսկարը և ինչ կապ ունի կինոարտադրության հետ։ Իսկ մեզնից շատերն էլ թերևս արդեն լսած լինեն այն հայտնի պատմությունը, ըստ որի արցանիկին իր անվանումը տվել է ակադեմիայի գրադարանավարուհի Մարգրետ Հերիկը, ով նկատելով արցանիկը բացականչում է, ով ինչ նման է նաև Քերի Օսկարին, և այսպես էլ արցանիկը ստանում է Օսկար անվանումը։ Իսկ ահա որոշ պատմաբաններ առաջարկում են մեկ այլ վարկած, ըստ որի արցանիկին Օսկար անվանումը տվել է հայտնի դերասանուհի Բետի Դեյվիսը։ Ինչևիցե, ով էլ որ տված լինի այս Օսկար անվանում մրցանակին, այն իր անունը սկսել է կրել 6-րդ մրցանակաբաշխության ժամանակ։ Այս հայտնի արցանիկի քաշը մոտ 3 կիլոգրամ է, իսկ երկարությունը 34 սանտիմետր։ Արցանիկը պատրաստվում է պղնձից, նիկելից, արծաթից, իսկ ամենավերջում ոսկե պատվում է 24 կարատանոց ոսկով, այն ամբողջությամբ ոսկեջրված է։ Իսկ հա երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին արցանիկը պատրաստվում էր գիպսից, քանի որ հայտնի պատճառներով մետաղ դժվար էր թե գտնվեր։ Դեպի փարկ տանող ճանապարհ։ Այո, խոսքը հենց Կարմիր գորգի մասին է, որն էլ արդեն ասոցացվում է փարկի հայտնիների և աստղերի հետ։ Այս գորգը, որի վրա քայլում են հայտնիները, ունի 152 մետր երկարություն և 10 մետր լայնություն։ Կինոակադեմիայի մրցանակաբաշխության ժամանակ այս գորգի շուրջ տեղավորվում են 100 լուսանկարիչներ, հեռուստաընկերության 300 ներկայացուցիչներ, այդ թվում օպերատորներ, հնչյունային ռեժիսորներ և մի շարք այլ մասնագետներ, և տեղերը բավականացնում են բոլորին։ Օսկարի գրեթե 100-ամյա պատմության մեջ 3 անգամ մրցանակաբաշխությունը չեղյալ է հայտարարվել։ Դրանցից առաջինը տեղի ունեցել 1938 թվականին Լոս Անջելեսի ջրհեղեղի պատճառով, երկրորդը 1968 թվականին Մարտին Լյութեր Կինգի սպանությունից հետո, իսկ ահա երրորդ անգամ 1981 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ռոնալդ Ռեյգանի առևանգումից հետո։ Օսկարների քանակությամբ առաջատարը եղել և մնում է Ուոլթ Դիսնեյը։ Նա ստացել է 64 առաջադրված Օսկարներից 26-ը։
կոմպոզիտորներ Ալֆրեդ Նյումանը 9 Օսկար եւ Ջոն Ուիլյամսոնը 5 Օսկար։ Օսկարին առաջադրվել 45-ական անգամ, ինչն էլ երկրորդ ցուցանիշն է Walt Disney-ից հետո։ Հարգելի հեռուստատեսողներ, Գանեին է արդեն խոսքը տրամադրվելու եւ շատ հետաքրքիր փաստարկներ պետք է ներկայացնեմ, բարի առավոտ Գանե։ Բարի լույս։ Ինչ կա չկա քո կյանքում։ Ոյ։ Ես դու էլի ես այդ հարցը տվել, կարծում եմ, որ բոլորին անհետաքրքիր կլինի իմ կյանքը, այնպես որ թեևս այսօր խոսենք լոբուց։ Ուրեմն լոբի կա քո կյանքում։ Հիմա հասկացա։ Ահա, եթե իմ կյանքում դա է, ուրեմն այո, լոբի կա այսօր։ Ես լոբի շատ եմ սիրում եւ Գանե ջան, շատ լավ ես անում, գիտես, որ խոսում ես այն մասին, ինչը մեր հերսատողներն են սիրում, ու ես թաթուլա սիրում եմ լոբի։ Այո, խոսելու ենք ես մեր լոբու մոգական ուժի մասին, թե ինչ ունի, չէ՞։ Մոգական։ Լոբին այ բարձրացնում է ձայնը, չէ՞, ասում են ձայնավոր լոբի, այսպես արտահայտություն կա, դա իհարկե կես կատակ, կես լուրջ, այո։ Հիմնական հատկություններից ամենալավը այն է, որ այն իշ սպիտակուցների քանակով գրեթե մոտենում է մսի սպիտակուցների քանակին։ Ես գիտեի, որ անցնում եմ։ Չէ, չի անցնում, 20-ից 22% սպիտակուցներ կան լոբու հատիկ լոբու մեջ, իսկ մսի մեջ կան 20-ից 23%, ընդամենը 1%-ով է նվաստ։ Իսկ կանաչ լոբում արկա է 6-ից 7% սպիտակուցներ, այնուհետև իհարկե հանքային աղեր եւ այլ տարեր, որոնք իհարկե օգտակար են մեր օրգանիզմին։ Կոլումբոսի երկրորդ արշավանքից, այսպես ասած, ճանապարհորդությունից հետո է հայտնաբերվել լոբին եւ այնուհետեւ տարածվել Ամերիկայով, այնուհետեւ ամբողջ աշխարհով մեկ։ Եվ այդ ճանապարհորդությունից հետո նրանք ասում էին, որ սա դեկորատիվ բույս է եւ այն ուտել չի կարելի։ Այս ամենը իհարկե նաեւ վերաբերում էր, հիշում եք, ես նյութ էի պատրաստել նաեւ դդմիկի մասին։ Դդմիկը նույնպես դեկորատիվ էր համարվում, հետո իհարկե մարդիկ Սովա այնպեսի բան է, որ քյալամնել է չեղած ժամանակ ծմերուկ։ Լսենք, հա։ Եվ իհարկե մարդիկ կերան եւ զգացին նրա օգտակար հատկությունների մասին, տարածեցին գրեթե ամբողջ աշխարհում։ Իսկ հիմա ամբողջ աշխարհում ամենատարածված մթերքներից է համարվում լոբին։ Այն օգտակար է նաեւ իր ծաղիկներով, որքան էլ որ զարմանալի է։ Նրա ծաղիկները եւ պատիճը այնքան խուճուճ են, այսպես ասած, դրա համար մեղուները աշխարհի բոլոր մեղուները չեն կարողանում մտնել նրա մեջ, ոչ որպեսի ծաղկաբաշակից ծաղկահյութ կորսեն։ Այո, բայց հայկական երկար կնճիթիկ ունեցող դեղին մեղուն իհարկե մտնում է մինչև վերջ եւ կարողանում է, իհարկե, հայ է դրա համար։ Շատ շուտ ժամանակից է օգտակար եղել անգամ հայկական մեղվիկի թե, հա։ Այո, եւ դրա համար էլ իհարկե հայաֆիկացված մեղը։ Եվ հայկական մեղրն է շատ լավը եւ տարածված է իր հեղինակությամբ ամբողջ աշխարհով մեկ, եւ իհարկե լոբու ծաղիկները, քանի որ արյունը մաքրող հատկություն ունեն, դրա համար շատ հաճախ հիվանդ մարդիկ այդ պրոֆիլով օգտագործում են նաեւ ծաղիկները եւ փոքրիկ պատիճները լոբու։ Շատ լավ, շնորհակալություն։ Բայց նաև դժվարամազ մթերք է համարվում ցնդատեսակ։ Այնքանի որ նաև ունի շատ ածխաջրեր, գուցե եւ դժվարամազ է, բայց ասեմ, որ փորկապության դեմ շատ լավ միջոց է լոբին։ Եվ կարելի է, որպեսզի լոբու մեջի, այսպես ասած, գազերը ազատվեն, կարելի է 8-ից 10 գրամ այն թռչել ջրի մեջ, եւ այն դառնում է դիետիկ միջոց, դիետիկ մթերք։ Պետք է նշել նաև, որ այն հանդիսանում է նաև հակաօքսիդանտ, որովհետև իր մեջ շատ հակաօքսիդանտներ կան, եւ այն պայքարում է նաև քաղցկեղի դեմ։ Հետազոտություններ են կատարվել եւ ցույց են տվել, որ այն կանայք, ովքեր որ ոսպ եւ լոբի են ուտում շաբաթական 2 անգամ, նրանց մոտ կրծքի քաղցկեղի առաջացումը նվազում է մի քանի անգամ։
շատ հետաքրքիր է։ Նաև այն մարդիկ, ովքեր որ ցավոք անեմիա կոչվող հիվանդությամբ են տարապում, նրանց նույնպես խորհուրդ է տրվում լոբի, սակայն պետք է օգտագործել այն երկաթ ունեցող մթերքների հետ, ասում են կարմիր լոբին, չէ՞, անեմիայով կարմիր լոբին, կարմիր հատիկ լոբին, այնպես որ նամանավանդ այս եկող բահքի շրջանում կարելի է իհարկե օգտագործել կարմիր լոբին։ Եվ մշտապես փաստորեն դա այն գերակրատեսակն է, մարդիկ շատ հաճախ հրաժարվում են մսից, հենց դժվարամարս լինելով հանդերձ, բայց քանի որ լոբին ավելի հեշտ է մարսվում, քան միսը, և հավասարազոր է նաև մսին իր վիտամինային առումով, կարելի է ուտել, արդեն կանեն ասեց, և շատ պետք է ուտել։ Շնորհակալություն։ Հատ չէր լինի, եթե ուտեինք այս պահին լոբի, թեկուս լավ է, կելի արգելի է, ստատողներ գնանք առաջ, տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը։ Հաստատ լոբով սալատ չի առաջարկում, երաշտություն է առաջարկում, դու կարող ես մի քիչ էլ համբերել։ Իմ գործընկերը քաղցից հիմա։ Մենք եթերում ենք Վարի լուսաբաց բոլոր նրանց, ովքեր բաց սենյակում են, ովքեր բաց սենյակում չեն, թող ձեզ համար լուսաբացը բարի լինի ու հաղթակալ լինի նաև այսօրը։ Հարգելի բարեկամներ, այս պահին իմ ձեռքին գտնվում է այս վկայագիրը, որը տրվել է Շամիր Աթյանին, Շամիրը Հայաստանի Հանրապետության սպորտի վարպետ է և նա այս կոչման արժանացել է 2013 թվականին։ Եվ շատ ու շատ հաղթանակների մասին այս մարզիկի մենք խոսելու ենք հենց բաց սենյակի տաղավարում։ Վարի առավոտ։ Ազատ ըմբշամարտ, ազատ ոչ ըմբշամարտիկի համար առավոտն ինչպես է սկսվում։ Նախ ասեմ, որ առավոտը հիմնականում փորձում եմ սկսեմ դրական լիցքերով, որովհետև օրվա կարգացուցակս միշտ հիմնականում լինում է շատ խիստ ռեժիմով, առավոտը սկսում եմ մարզումներով և կարելի ասել վերջացնում եմ օրս մարզումներով։ Իսկ այդ դպրոցի ժամանակ կամ ուսանելու ժամանակ գտնվում էր դրա համար, թե՞ չէ։ Բնականաբար, քանի որ աշխատում եմ գիշերները ավելի շուտ քնեմ, որ կարողանամ առավոտը ավելի շուտ արթնանամ, կարողանամ մարզումներս կատարեմ, որովհետև առավոտյան հիմնականում վազքեր եմ կատարում, որ հասցնեմ մնացած ուսման խնդիրները։ Որքան ժամանակ է տրամադրվում մարզումներին օրվա մեջ։ Դե օրվա մեջ ընդհանուր առմամբ երևի 3-4 ժամ տրամադրվում է պարապմունքներին մարզումներին։ Դա ամենակիչ։ Դա ամենակիչ է։ Ժամանակի մեջ ետ գնանք, որքան ժամանակ է, որ պարապում եք, այս մարզաձևում եք, և ով հորդորեց, որ սպաղվեք սպորտով։ Մոտ 11-12 տարի արդեն զբաղվում եմ ազատ ոչ ըմբշամարտով, նախ շատ փոքր եմ եղել, երբ որ գնացել եմ այս սպորտաձևին, հայրիկս է, ճիշտ ասած, հորդոր է, շատ փոքր ժամանակ, շատ այնպես թույլ փոքրամարմին եմ եղել, զուտ գնացել եմ սպորտի, որ մի քիչ ամրակազման եմ ավելի շատ, բայց հիմնականում հետագայում դարձել եմ… Այ, այսքան ամրակազմացակ… Այ, այսքան կան այստեղ մեդալներ, հա, որոնք եւ իհարկե պատվոգրեր, այ, որն է առաջինը, որ դուք գրանցել եք ձեր հաղթանակը, հա, այստեղից որն է ձեր ամենաառաջին այսպես մեդալը, որ գրավել եք, կհիշեք դրա մասին եւ փոքր մանրամասնեք մասին։ Այո, առաջին անգամ հիշում եմ, որ մասնակցում էի այս վանաձորում կայանալիք Լոռու մարզի մրցաշարին և հենց առաջին անգամ մրցումների ժամանակ գրավել եմ երկրորդ տեղը, այդ ժամանակ շատ տպավորված ու… Հա, 2005 թվականին։ 2005 թվականին է գնացվում։ Շատ լավ։ Ինչ զգացողություններ են լինում ամեն անգամ հաղթանակի պատրաստվելիս և ամենագլխավոր ձեռքբերումը որն եք համարում կոնկրետ յուրաքանչյուր մրցաշարից առաջ։ Անկանչուր մրցաշարից առաջ նախ կարող եմ ասեմ, որ ամենակարևորը միշտ տրամադրվածությունը լինում է հաղթանակի, միշտ ձգտում ես հաղթես, չնայած նրան, որ բոլոր գոտեմարտերում, բոլոր հակառակորդներին ընդհանրապես չեմ թրագնահատում, բայց հաղթանակի ժամանակ ավելի ես գոհեսված զգում ու ավելի ես… Զգում ես մի խոսքով, որ պահի դրության տերը դու ես։ Այո, գլխավոր խորհրդատունով ես ձեզ համար։ Ինձ համար գլխավոր խորհրդատուն բնականաբար դա մարզիչս է, մարզիչը Ժորա Հովանիսյանը, որը աշխարհի 14 անգամ դարձել է աշխարհի վետերանների չեմպիոն,
Հիմա ուզում եք շարունակել։ Նաև ասենք բարելույս նրան։ Եվ խոսենք այ անցած տարվա 2015 տարվա ձերբերումների մասին եւ տեսնենք ինչ ձերբերումներ կան եւ ինչեր են գնացել։ Նաեւ լավագույն մարզիկների շարքում էիք, դա ձեզ համար ինչ նշանակություն ունի եւ ամփոփեն 2015 մարզական։ Ընդհանրապես 2015 թվականը շատ նոր ձերբերումների տարի էր, որովհետեւ մասնակցել եմ բազմաթիվ միջազգային մրցաշարերի, հիմնականում մասնակցել եմ այլ երկրներում մրցաշարերի, Ռուսաստանում, Ուկրաինայում, Վրաստանում գրավել եմ համապատասխան մեդալներ, երրորդ, երկրորդ, հինգերորդ տեղերն եմ գրավել Հայաստանից հեկացվել մինչև 23 տարեկանների Հայաստանի առաջնությունը, որտեղ դարձել եմ հաղթող, եւ դրա շնորհիվ 2016 թվականին մարտի 8-ին Բուլղարիայում կայանալիք Եվրոպայի առաջնությանը կմասնակցեմ հավանաբար։ Շնորհավորում ենք ձեզ։ Մենք իմացանք նաև, որ թուրք մարզիչի եք, հա՞։ Մարզիկի։ Մարզիկի, ներողություն, մարզիչի։ Բայց բա չէ լինի մարզիչի։ Ես ասեցի, հաջորդը թուրք մարզիչի եք հաղթելու։ Այս դեպքում զգացողությունների տարբերությունը։ Նախ ասեմ, որ դա եղել է Եվրոպայի առաջնության ժամանակ 2013 թվականին, որ անցերկացվում Մակեդոնիայում, Գոտեմարտը տեղի էր ունենում բրոնզե մեդալի համար, ու ինձ համար ամենահատկանշականը նա էր, որ հենց թուրք մարզիկի հետ եմ ու ավելի էի ոգևորված, որ գնամ հաղթանակին, անպայման նրան հաղթեմ, դե համ մեր համար Շամինը հաղթեց թուրք մարզիկին, իսկ նրա մարզիչը հաղթեց նրա մարզիչին։ Բնական։ Երկու դաբերագրում է երկու դրամաբանություն, հաթուլ։ Շատ լավ։ Ուզում եմ քեզ ասեմ, որ ճիշտ տեղին էր ասված, նաև քո ասածը, դապած մարզիչին պատրաստ։ Հաթուլ, բայց արդեն Շամինը խոստացա, որ հաղթելու է թուրք մարզիչին։ Այո։ Չէ, խոստացած չեմ։ Ես վստահ եմ դրան։ Ահա։ Եվ ես մի հարց ունեմ, այ կապված, որ դուրս է գալիս Հայաստանի շրջանակներից դուրս եւ այլ երկրներում է տեղի ունենում եւ հատկապես երբ որ այդ երկրի ներկայացուցիչներն են լինում, այ ինչպես է զգացողությունը մարզիկի, երբ որ նա իր երկրում չէ, այլ երկրում է եւ ինչպես են կատարում այդ ամենը, հոգեբանական ճնշում ինչպես է հաղթահարում։ Հոգեբանական ճնշում ընդհանրապես լինում է բնականաբար, որովհետեւ թե հանդիսատեսը, թե ընդեղի միջավայրը, որ ասենք իրենց մոտ է մրցումները ու հենց գոտեմարտում ես իրենց ըմբիշի հետ, ասենք դա արդեն իսկ հոգեբանական ճնշում կարող է առաջացնել, բայց ասենք մարզիկը պետք է ընդհանուր առմամբ կարողանա այդ ճնշումները հաղթահարել, որովհետև ինձ թվում է առանց այդ ճնշումները հաղթահարելու չի կարող գոտեմարտել։ Այո, շատ լավ։ Նաև խոսենք 2016-ի անելիքներից, արդեն որոշակի օրեն հասկացանք։ Կոնկրետ ձեզ համար ինչ նշանակություն են տալիս մրցաշարերը եւ պատրաստակամությունը ինչպես եք որոշում մասնակցել, չմասնակցել։ Խոսեմ նրանից, որ հիմնական 2016 թվականը սպորտային մեծ տարի է ամբողջ աշխարհում, քանի որ օլիմպիական տարի է, ու անձամբ ինձ համար էլ է այս տարին շատ կարեւոր։ Հիմա մենք կմասնակցենք միջազգային մրցաշարերի Հայաստանի հավաքականը, որտեղով կորոշվի ով է լավագույնը, եւ նաեւ առաջինը կմասնակցի օլիմպիական ուղեգրի, օլիմպիական ուղեգրի հետեւից։ Դրանք հիմնականում են լինում են մրցաշարեր, ուղեգրային մրցաշարեր, որոնց հաղթողները եւ մրցանակակիրները հնարավորություն են ստանում մասնակցել օլիմպիական խաղերին, որոնց է կասվելու Բրազիլիայում Ռիո դե Ժանեյրո։ Եվ ինչքան է հավանականությունը նաև ձեր մասնակցության։ Ինչպես առաջիկա, հա, առաջիկա պլաններում մի քանի օր անց, հա, ասենք, մի քանի օր անց մասնակցելու ենք Կիևում անցկացնելիք մրցաշարի, որից հետո կորոշվի արդեն, հիմնականում մասնակցելու եմ տարբեր քաշային կատեգորիաներում տեղ գրաված մարզիկները Հայաստանի Հանրապետության, որտեղ լավագույնս մասնակցություն ունեցող մարզիկը կմասնակցի մեծահասակների Եվրոպայի առաջնությունը, որը տեղի կունենա Սերբիայում, եւ դրանից հետո արդեն կորոշվի ով է առաջինը մեկնելու օլիմպիական ուղեգրի հետևից։ Այո։ Շատ լավ։ Ես ուզում եմ նաև հասկանամ, այսքան մեդալների ու հավաստագրերի պատվոգրերի մեջ կա մեկը, որ առանձնահատուկ տեղ ունի ձեզ համար, թե բոլորը հավասար են եւ բոլորն իրենց խորհրդներ ունեն։ Բոլորը բնականաբար ամեկի իր ուրույն տեղ ունի, կարելի է ասել իմ կյանքում, որովհետեւ ամեկը իր հերթին քրտինքով հաստակած մեդալներ են, բայց հիմնականում ամենա ինձ հոգեհարազատ տպավորիչ մեդալը եւ ահավելնա կարելի ասել բարձր մեդալը դա Եվրոպայի առաջնության մեդալն է, որը շատ սպասողական էր։ Շատ լավ։
մենք վստահ ենք եւ կցանկանանք, որ այս մեդալները քարապատվեն, հնգապատկվեն, ինչու՞ չէ, տասնապատկվեն տարիների ընթացքում։ Մենք էլ սեղանը կփոխենք։ Այո, մենք էլ սեղանը կփոխենք, որովհետեւ մտածում ենք, էլ չի դիմանա։ Շնորհակալություն ենք ասում ձեզ, մաղթում ենք միայն հաղթանակներ, թող իսկապես 2016 ծես համար լինի հաղթանակների տարի, և ձեր խոսքը թե ձեր մարզիչին, թե ձեր գուցե ընկերներին, չգիտեմ, խնդրեմ եթե լորացիներին։ Շնորհակալություն ձեզ հրավերի համար, և ուզում եմ անպայմանին շնորհակալությունը հայտնեմ իմ մարզիչին Ժորա Հովանիսյանին, որովհետև այսօր այս ամեն ինչի համար շնորհակալ եմ առաջին հերթին իրան, ու իր շնորհիվ է, որ ես նման արդյունքների հասել եմ, չնայած որ սրանով չեմ բավարարվի, սա երևի ամենաքիչն է, որ կլինի, և ես ձգտում եմ ավելի բարձր արդյունքների և նպատակներ ունեմ։ Հիմա ես համոզված եմ, պարոն Հովանիսյանը հեռուստացույցային կողմում ասում է, բայց ես ինչքան եմ ուրախանում։ Այո, անպայման այս տոնով։ Մենք էլ ձեզ մաղթում ենք, որ միշտ լինեք պատվո այդ հարթակներում, կապ չունի որում կլինեք, բայց անպայման հայկական դրոշը թող միշտ բարձր լինի և ձեր գլխավերևում լինի։ Շնորհակալություն ևս մեկ անգամ մեր հրավերը չմերժելու համար և այսօր ձեր վազքի փոխարեն այստեղ գտնվելու համար, չէ՞, որովհետև մարդը առավոտյան վազում է։ Դու կարող ես միանալ։ Այո։ Իսկ մենք շարժվենք առաջ, հարգելի հեռուստատողներ, երաշտական տեսահոլովակ, որից հետո նորից կլինենք Պատսենյակի տաղավարում։ Մնացեք մեզ հետ։ Բարեկամներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեր Բացենյակի տաղավարին, ասում ենք բարի լույս, իսկ մենք շարունակում ենք մեր եթերային ընթացքը և այս անգամ էլ խոսելու ենք մաստակի մասին, թե ինչքանով է այն արդյունավետ և ինչքանով է այն ոչ արդյունավետ մեզ համար, երբ որ մենք ծամում ենք կամ ինչքան ժամանակ կարելի է ծամել։ Փաստորեն կա այնպիսի մի խումբ Մեծ Բրիտանիայում, ովքեր Քարդիֆի և Բրոնտմիթի այսպես համալսարանի գիտականները, ովքեր գիտական փորձեր են կատարել հենց մաստակի համար, թե ինչպես կարելի է կամ ինչպես ինչ արդյունավետություն ունի մաստակը, երբ որ մենք ծամում ենք, և ինչ են արել։ Փորձի ժամանակ նրանք վերցրել են 30 մարդկանց, բաժանել են նրանց խմբերի և տվել են նրանց, մեկին տվել են մաստակ, մեկին չեն տվել մաստակ, և նրանց հանձնել են ինչ-որ գործ, որը նրանք կատարել են, և կատարելու արդյունքում փորձը ինչ է ցույց տվել, արդեն ինձ թվում է կասի իմ գործընկերուին։ Հարգելի բարեկամներ, մասնակիցներին առաջարկվել է լսել 1-ից մինչև 10 թվերը հերթականությամբ, որից հետո հերթականությունը խառնած, այսինքն 1, 3 զույգերը եւ կենտերը խառնած։ Եվ ինչ է ստացվել այս ամենի արդյունքում, նրանք հանձնարարել են, որպեսզի արագ կողմնորոշվեն, թե զույգ թվերը որ հատվածում ասվեցին եւ կենտ թվերը որ հատվածում։ Պարզվում է, որ նրանք, ովքեր այդ պահին մաստակ էին ծամում, նրանք ավելի արագ են կողմնորոշվել եւ հստակ տվել են, թե որ թիվն էր զույգ եւ որ երրորդն էր կենտ։ Այսպիսով խոսում է այն մասին, որ մաստակը օգնում է ավելի շուտ կենտրոնանալ։ Այո, եւ իրոք գիտականների այսպես փորձից հետո պարզվել է, որ այն մարդիկ, ովքեր սկզբում ծամոն չեն ծամել, նրանք կարողացել են հաղթել սկզբում, բայց հետո արդեն չծամողները, հարգելի բարեկամներ, այսպես եկել են եւ նրանց գերազանցել են, եւ պարզվել է, որ մաստակ ծամելը թույլ է տալիս տևական ժամանակ ուշադրություն պահանջող առաջադրանքը կատարելիս ավելի երկար մնալ կենտրոնացած, քան նրանք, ովքեր որ չեն կարողանում, չեն ծամել։ Այնպես որ բացի այն, որ կարելի է մաստակի միջոցով մաքրել բերանի խորոճը, հատկապես նախաճաշելիս կամ ճաշելուց հետո, այլ նաև այն օգնում է մեզ կենտրոնացված մնալ մեր գործի ժամանակ, բայց իհարկե ինձ թվում է նաև էլի չափավոր, որովհետև շատ երկար ծամելուց ձեր ստամոքսում առաջանալու է այսպես ենթաստամոքսային հյութ, որը կխանգարի ձեր մարսողությանը, այնպես որ պետք է նաև լինի չափավոր։ Եվ ամենամեծ բանը, որ միշտ առնչվում ենք դրա հետ, մի կուլ տվեք, ճիշտ է երկար եք ծամել, ձեր ստամոքսը սպասում է ծամելուց հետո ինչ-որ մի բան լինի, բայց մի կուլ տվեք, որովհետև դրանք երկար ժամանակ դուրս չեն գալիս ձեր ստամոքսից և կվատթարացնեն ձեր մարսողությունը։ Այնպես որ հարգելի բարեկամներ, մաստակի պարագայում եւս ամեն ինչ չափի մեջ է, գեղեցիկ, եւ եթե ձեզ հաճելի է ուղակի ծամել մաստակ, այս դեպքում արդեն կիրառեք, հիշելով, որ այն իսկապես աշխատանքի ժամանակ կարող է ձեզ հստակ կենտրոնացնել ճիշտ ուղությամբ դեպի ձեր աշխատանքը։ Մնացեք մեզ հետ, հետաքրքիր դա շարունակում է լինել առջևում, մի քանի կադր, որոնք կոչվում են 6 կադր։ Եկել է այն մասը, երբ որ մենք պետք է ողջունենք մեր տատիկներին, որովհետև տատիկի դեղատոմսն է հիմա, մենք ներկայացնելու ենք հետաքրքիր դեպքեր, որոնք ինչպես կարելի է ձերբազատվել ցրտահարությունից, չէ՞։ Եվ ժողովրդական մեթոդն ու տատիկները ինչ են կիրառում այս պարագայում։ Տատիկ արդեն եկավ, մենք էլ խոսում ենք հենց այդ մասին, խնդրեմ թաթուլ։
Այո։ Ինչ պետք է անել տնային պայմաններում, եթե արդեն դեպքը տեղի ունեցա։ Դեպքը տեղի չեր ունենալ, եթե դու գոնե դնեիք ձեռնոց, տատիկի ձեռքով գործած այն գուլպաների նման ձեռնոցները մեկ բթանի։ Եվ ինչպես պետք է անել, եթե արդեն իրոք ծրտահավեր։ Կարելի է միջապես բուժումը ձեռնարկել, որից նաև կշահի ձեր ընտանիքի անդամները։ Այո, օրինակ ինչպես կարտոֆիլը կլպում ենք, խաշեք ընթրիքի համար, իսկ եփած այդ ջուրը լցրեք թասի մեջ, ձերքերը ընկեղ մեկ գոլ ջրի մեջ եւ պահեք այնքան, մինչեւ ջուրը կսարչի, որովհետեւ այդ կարտոլի այդ տերևների մեջ ինչ որ մի բան կա էլի, որ օգնում է։ Օսլա կոչված հատվածի մասին է խոսքը գնում եկել։ Այո, ձերքերը հանեք, լավ չորացրեք եւ սնուցից այդ քսուկներից սկսեք, ինստումը աչքները դրա մասին ավելի լավ կիմանան։ Եվ բամբակի այդ ձեռնոցներ հակեք եւ որքան երկար դրանք չհանեք, այնքան լավ ձեր ձեռքերի մաշկի համար։ Եթե ոտքերն են, նույնը կատարեք ոտքի համար։ Միանշանակ։ Հարգելի բարեկամներ, եւս մեկ մեթոդ այս դեպքում արդեն պարաֆինի օգտակարության մասին կարող է խոսել, որ լավ ազդեցություն կարող է ունենալ այն դեպքում, երբ դուք մտածում եք, որ ցրտից ծառել են ձեր ձեռքերը, գուցե այտուցվել են, գուցե կարմրել են, առհասարակ պարաֆինն իսկապես մաշկ ավելի գեղեցիկ, ավելի թարմ, ավելի երիտասարդ դարձնելու հատկություններ ունի, դուք կարող եք այն օգտագործել բարբերաբար, իսկ հալեցրած պարաֆինը կարող է ձեզ փրկել ցրտահարված ձեռքերից եւ ձեր ձեռքերը փրկել ավելի ճիշտ ցրտահարությունից։ Այսպիսով այս մեթոդը հետեւյալ ձև է կիրառվում. հալեցվում է պարաֆինը եւ ձեռքերը դնում եք տաք պարաֆինի մեջ, այնուհետ հանում։ Մի քիչ հովանալուց հետո դարձյալ փորձում, այսինքն գործոնը 3 րոպե պարբերականությամբ կարելի է գործել։ Նույնը կրկնում եք մի քանի անգամ 1 ժամվա մեջ։ Այնուհետև պարաֆինը շերտով պատված ձեռքերին բրդյա ձեռնոցներ եք հագնում, ինչպես Թաթոլը նշեց, տատիկները գործած անպայման կունենան։ Եվ 30 րոպե հանում կրում եք այդ ձեռնոցները եւ չեք հանում։ Պարաֆինի շերտը հանելուց հետո ձեռքերը խոնավացնող քսուկով եք դարձյալ պատում եւ այս գործոնը մի քանի անգամ կարող եք կիրառել պարբերաբար եւ ազատվել ցրտահարությունից կամ ձեռքերի ոչ դուրեկան տեսքից դա կարող է լինել կապտավուն երանգ, կարմրավուն երանգ, այսինքն երբ ձեռքերը կորցնում են իրենց տեսքը եւ դառնում են գուննատ։ Փրկեք ձեր ձեռքերին։ Շնորհակալություն ենք ասում բոլոր տատիկներին եւ մաղթում ենք ձեզ քաջ առողջություն, որպեսզի կարողանաք մեզ օգնել ձեր խորհուրդներով։ Իսկ մենք շարժվենք առաջ, տեսնենք ինչի առաջարկում մեր ռեժիսորը, որից հետո նորից կգնանք բաց սայնակի տաղավարում եւ կասենք բարի լույս։ Շելի հեռուստատիտողներ, շատ հետաքրքիր, չէ՞ հետաքրքիր, չէ՞, բայց այսպես հաստ գոյություն ունի, մարդիկ շատ հաճախ վախենում են կատուներից եւ եթե փողոցն անցնում են ու հանկարծ կատուն դիմացով անցնում են, կփոխեն այդ փողոցը։ Սա սնահավատության մասին է խոսում, բայց պետք չէ հեռուվանել ձեզնից կատուներին, փիսիկներին, որովհետեւ այդ փափկա մազիկները ունեն շատ դրական ազդեցություն եւ կարող են թողնել հետաքրքիր տպավորություն հենց ձեր ինքնազգացողության վրա։ Անկումային վիճակից դուրս գալու համար պետք է ազատվել բացական էներգիայից, իսկ սա կարող է օգնել, այս պարագայում կարող են ձեզ օգնել ոչ ավել ոչ պակաս փիսիկները։ Փափկամազիկները ակտիվորեն կլանում են բացասական էներգիան, այսինքն ոչ թե տալիս են այդ բացասական էներգիան, հակառակը նրանք վերցնում են ձեզնից, որ դուք դրականի մեջ մնաք, ոչ թե բացասականի։ Այնպես որ փիսիկները մեզ համար ոչ միայն տնային բժիշկներ են, այլ նաև հենց էներգիայի աղբյուր։ Մասնավորապես սև կատուները Թաթուլ պարզում է 2 անգամ ավելի դրական կենթանի են, քան այլ տեսակի կատուները, դա կարող է լինել մոխրագույն, սպիտակ կամ բաց երանգներով ցանկացած փափկամազիկ։ Իսկ եթե փափկամազիկը սպիտակ է, մենք սև չենք։ Հիմա կան։ Իսկ եթե սև կատուները 2 անգամ ավելի բացասական են, դա խոսում է նրանց մասին, որ նրանք ավելի շատ կարող են կլանել ձեր էներգիան։ Եթե բաց երանգներով են այդ կատուները, ապա պահպանում են իրենց տերերի կենսական ուժը, տերերի կենսական ուժը։ Հանգիստ փողում են, չեն թողնում ոչ մեկի մոտ գնա, ոչ մեկի։ Մոխրագույն կատուներն էլ հանգստացնում են մարդկանց եւ չզոհացնում են ավելորդ էներգիան, իսկ ահա սպիտակները, ինչպես դու նշեցիր, կրում են իրենց մեջ այս բոլոր արժեքները, այնպես որ եթե դուք սպիտակ եք կատուն սև, ամեն ինչ լավ է։ Շատ լավ։ Բարի, բարի։ Ինչպես նաեւ կենթաները, բայց մենք գիտենք նաեւ, որ նաեւ իրենց մոգական ուժ ունեն, նաեւ օրինակ զարդերը, հատկապես ոսկին եւ արծաթը, եւ գիտնականների հավաստման ոսկին եւ արծաթը, որոնց զարդերեն են պատրաստում, աշտված են տարբեր էներգետիկ այսպես հատկություններով եւ զարդը կրելուց առաջ պետք է նկատի ունենալ, թե դրանցից որը ինչ, ինչպես է անդրադառնում հենց մեր մաշկի կամ մեր հոգեկան աշխարհի վրա։ Եվ ինչպես։ Հարգելի բարեկամներ, ինչ այդ ուզում եմ։ Դու կերում ես, այ ես տեսնում եմ, որ դու հիմա ոսկի ես կերում։ Այո։ Չէ, ես ոսկի չեմ կերում, որովհետեւ չեմ սիրում ոսկի, եթե անկեղծ ասեմ։ Այդ ինչ է, քո
Ինք կոչվում են բիժուտերիա հատուկ։ Բայց կերում ես որոշ։ Բայց արծաթը ավելի շատ եմ այո ընդունում, ասում եմ որ արծաթը իսկապես հանգստացնող ազդեցություն ունի։ Ես այդ ազդեցության հետ չեմ կապում, ուղղակի նախշերի հետ եմ կապում, ուղղակի նրա նրբության հետ կարելի է դնել, ուղղակի սիրում եմ այո արծաթ։ Իսկ հարգելի հեռուստատիտողներ, ոսկին ինչպես ասում են, իսկապես օրգանիզմի տոնուսը բարձրացնելու հատկություն ունի։ Սա գիտնականներն են պարզել, գիտնականները պարզել են նաև որ արծաթ ավելի հանգստացնում է եւ ավելի խաղաղ միջավայր է ստեղծում մարդու ինքնազգացողության համար։ Եվ ինչ են պարզել մեր գիտնականները։ Եթե ուժերը սպառվել են, ապա օգտագործեք ոսկեզարդեր, որովհետև ոսկեզարդերը իրենց տոնուսը բարձրացնող հատկություն ունեն, եւ հատկապես միջին տարիքի կանանց համար, եւ ովքեր այսպես ստամոքսի հետ կապված խնդիրներ ունեն եւ 12 մատնի աղիքում էլ խոց ունեն, ապա նաեւ այդ ժամանակ կարող եք օգտագործել ոսկի, շատ կերեք ոսկի, որովհետեւ ոսկին ունի հատկություն այդ ցավը մեղմելու եւ այդ խոցը, այսպես կարելի ասել, չեզոքացնելու համար, եւ ոսկին նաեւ արյան զարկերական ճնշում է իջեցնող հատկություն ունի, եթե ձեզ մոտ միշտ բարձրանում է, ապա կարող եք նաեւ օգտագործել ոսկի։ Իսկ դրա հակառակ այ արծաթը ճիշտ հակառակն է, բարձրացնում է արյան զարկերական ճնշումը, ոչ թե նվազեցնում է, եւ արծաթը օգնում է գրգռվածության, գլխացավերի դեպքում հիմնականում, կարծիքա որ արծաթի ազարթերը սևանում են, երբ որ մարդը հիվանդանում է։ Սա էլ ապագայի հետ կապված ձեզ օգնություն, թե իմանաք հիվանդացել եք, թե չէ։ Բայց դա կապ չունի, երբ որ դուք կեղտոտել եք արծաթը, եթե կեղտոտել եք, դա չի նշանակում, որ դուք հիվանդացել եք։ Կամ եթե վնասել եք եւ նրա նախկին տեսքը կորցրել է։ Հայերի բարեկամներ, շատ-շատերի համար իսկապես զարթ մնում է զարթ, ոչ թե կախված է նրանից, որ դա բուժի չհատկությունն է, դե գիտնականներն են մտածում, նա անկեղծ ինձ համար, շատ փաստը մի քիչ սնահավատության հետ է նաև կապվում։ Ինչե ոսկին պետք է բուժի ստամոքսային խնդիրները դատու։ Չգիտեմ ինչը պետք է բուժի, բայց ինձ թվում է, եթե մենք այսպես մի քիչ էլ երկար շարունակենք, ես արդեն սովից կմեռնեմ։ Ասում ենք շնորհակալություն ընտրության համար, հարգելի հեռուստատեսողներ, որոնք էլ սկսում ենք հենց բացենյակի հետ, մենք էլ իրոք սիրով ենք աշխատում ձեզ համար, մաղթում ենք ձեզ քաջ առողջություն, ոսկի առաթ թող տարի լինի, արծաթն էլ թող կողքից լինի, ինչու՞ չէ։ Որ հանգիստ լինեք։ Այո, հանգիստ լինեք, իսկ մենք ասենք շնորհակալություն եւ ցտեսություն։ Մենք բոլորդ մաղթում ենք բարի օր եւ մաղթում, որ այսօրը ձեզ համար լինի իսկապես հաջողակ, ուրախ, կենսախի ու պայծառ դրամադրությամբ լեցված օր։ Կհանդիպենք եթերում, լավ մնացեք, ժպտացեք լայն ու հիշեք, որ ամեն ինչ լավ է լինելու։